Ես մեղա բոչ եմ, ապեր, ես չի գիտեմ ինչ ասան, մեղա կծե ինչ արել, արոշյալ, հելեք իրա, ինձ մի մեղա դրեք, ես մեղա բոչ եմ, իսի երասը տես է երևի, մամայցը խոսում ինչ անում է։ Այդ կապիկություններիդ վերջ դուր, չկվի աչքիցս։ Հա, դուք իրա հելտղը լավ կասկանաք, ես էլա։ Մնա։ Սպասվածիցս շուտ վերադարձար։ Չէ սպասում։ Պտի հաստապես նենք ես պապը։ Ես չէ մեկ եմ մնալու նպատակով։ Իսկ ինչ ես եք։ Հողոպարին այկ էլ տենա։ Կարոտ էլա։ Հիմա կարևոր չի ինչ է մեկ է, ում համար է մեկ էլ։ Կարևոր են է, որ ստես երկու կարևոր ինվորմացիա իմացա։ Առաջին, որ դու գնացել ես Մարիցայի մոտ, ու կա ուզածին հասել ես, ու եկրորդ։ Իսկ եկրորդը։ Ինչ կա մորս մասին, որ ես չգիտեմ, որ էտ իմանալու պատճառով ես կեզ կարա մատեմ։ Ալեքսը բան չի ասե, ես ինք ուզումա մեզ իրար հետ կրվսնի, ես սխալ բան է ախուզում, Այդ իշտա, որ դու գնանցել ես Մարիցայի մոտ։ Չավատացի։ Նաև չավատացի նրան, որ մերեց բավշը մերելա։ Ինչ ես ասում հրա։ Իս դու կթերըդ քիչ քաշի, որ ուղեղը չբթացնես, մերած մարդկան չվերակենդանացնես։ Ախր մերած մարդիկ շիրիմ են ունենում, իսկ խի մերը շիրիմ չունի, խի միջև իմա ինչ ես տարա այդ անտեր գերեզմանը, խի ես կան տարի ասեմ պապ, տար։ Խի չես տանում պապ։ Ինչ ես ուզում տղա, ինչ ես կատաղել։ Ուզեմ, որ Մարիցային հանգիստով ես, այդ մեկ, իսկ երկրորդ, ուզեմ իմանամ ինչ կա մորս հետ կապված, որ ես չգիտեմ, ինչ ես թաքցնում ու ինչ ես ինձ խաբում ես քան տարի։ Իսկ դու աշխատի, ով բարի թե չշպվես, որեն մնացած ուղերը չկործնես ու 100 տարվա մեռած մորդ չկենթանացնես։ Ասեմ, որ ես չիմացա այն ու չստացա այն պատասխան ինչ որ ուզում էի, բայց ոչ ինչ պետ չի, այլ մի ասա, մեկա ես իմ ուզածը ինքս կստանամ ու ինքս կիմանամ, դու արդեն ես քո պահվածքով կեզ վարում ես, այդ ինձ երիքը։ Սևակ ջան, ո՞ր ես գնում։ Ստնից հեռու։ Լսում եմ։ Հարգանքներ ես, զոքանչ մայրիկ։ Չորրու ցավ է քեզ։ Ինչպես զոքանչ մայրիկ։ Դու որտեղից մեզ ռաստեկար այդ տղա։ Ես, ես մեր տնից։ Շտ, թողեմ քեզ, ներվեց որ ազդում ես այդ տղա, մի հատ տղամարդը նման խոսա, բան հասկանամ, հա։ Ես կփոխանցեմ մայրիկիս, դուք իրեն հետ կխոսեք, չեմ հասկանում։ Զոքանչ մայրիկ, այդ ինչպես եք ինձ հետ խոսում։ Ինչպես եք ինձ հետ վարվում։ Հա, դուր մորդ, հա, մի հատ։ Տանը չի։ Այդ դառը կորիս, հենց մեր հետ գա, ասես մի հատ անպայման ինձ զանգի, լսեցի՞ր։ Եղավ, եղավ, իսկ հիմա փոխանցեք իմ հարսնացուին, իմ սիրելի Լիլիային։ Լսի այդ դոդիկի մեկը, ոնց որ սխալ ես ընկել, գիտես։ Ես սխալ չեմ ընկել, ոչ, ես չեմ ընկել, ես զանգել եմ իմ հարսնացուի տուն։ Լսի, անու Շոն սոված Շոն, ասեմ, որ կենացել ստեղ լավ քաղցրացել են ու դու որպես փեսա այլևս մեզ չես հետաքրքրում։ Պարզ այդ այդ վզի այդ տղա։ Չէ, չէ, դուք խենթացել եք,
հիմա մայրիկը կգա ու կզանգի։ Ես տղամարդ եմ եւ չեմ ուզում խառնվել կանացի խոսակցությունների մեջ։ Տիկինինա։ Վա, իմեղա, աշխարի վերջն է, էլի ասա։ Ով, տղամարդ։ Շուղը բլուխը։ Ալո, ալո։ Տեսար ինչ եղավ։ Միտոնը չի տասի, էլի, հինա վրայի չի երևում։ Աղջիկը ջուր բերիչ ես նստե։ Հետո մամ, այս մի բախտիս վրա էլ քարքցեցիր, մի հատ անուշո ունենք, հիմա էդ էլ չունենք։ Հիմա ինչ պիտի ես մենակ մնամ։ Լսի, աղջիկ ջան, դու հենա Նինա Լյուդվիկովնայի լավ չես ճանաչում։ Հիմա լավն է ինձ ու իմացի, ոնց որ ժորիկին էս աղջիկը ուղարկելա, անենց էլ հետ կբերի։ Սպասի, ես ազանգեմ հորդ, մի հատ դրան լավ տնտղի, տենաով ահերը, ամեն ինչ լավ ալնելու, ես դրան հետ եմ բերել տալու, չպտածես։ Ուս մեկը չացված էր։ Պրիվետ։ Հետո հեշտ կթա դրամապանակըտ։ Իսկ ինչի է տոնով։ Իսկ ինչը տոնս որ։ Ասես փաստացի երեսի շպրտես ինձ չվստահելու փաստը։ Առիթը տվել ես ու ոչ առաջին անգամ։ Եթե այդ առիթները հիմք են դառնալու ողջ կյանքի համար, ուրեմն ինչ ենք անում մենք միասին։ Ուրեմն մեր խոսակցությունը ուրիշ հարթության վրա չդնես։ Ես քեզ չեմ վստահում ու այդ էսպայն շատ մեծ պրոբլեմ է։ Քո համար, ոչ իմ։ Ոչ, հենց այդ է քո համար է պրոբլեմ։ Դու իմ կնիկն ես, ապրում ես իմ տան մեջ, իմ հետ, ուրեմն քեզ պայի Ստյոպի կնոջ վայել ձևով։ Եղավ։ Ստյոպի սուզին կտար։ Սուզին չեր կորը, Ջորջիկ։ Ոչ չես կորը, Ստյոպի քեզ աման գարիս։ Աղբերս բան մի ասա սրան, մեկը սրա լեզվի վրա չես կարա։ Խանդում ես Զուզին։ Ներեխին կեզանից խելոքը։ Սոպը ճաչիկ են կպացես։ Արա ես քո մականումնը դնելու եմ պաչիկ։ Կամ ինձ տենում ես ուզում ես դու պաչես, կամ էլ ինձ ես ասում, որ քեզ պաչեմ։ Երեխին քո սերն ա ուզում տեսնի Սոպ։ Մենք էլ նենց ոչինչ սեր ենք ուզում տեսնենք, չէ աղբերս։ Ջուզի, սոպիկի պացի։ Եթե տրամադրություն չունաս, դուրս կանք։ Հոպարիս այցելելու համար ճիշտ ժամանակ չենք ընտրել։ Չնայած Հոպար ջան, ես մեղք չունեմ, ասեմ, գորներ, կպավ թե արի գնանք Մերյան, Մերյան, ես էլ ասի ամահանը է, գնանք Հոպարիս կտենամ, մի հատ էլ Հոպարիս գործերից կհետաքրքրվեմ։ Արաֆելո քիչ խոսա, էլի արի դուրս կանք, գնանք հաց ուտենք, հետո կգանք պապայի հետ կխոսանք։ Նստեք։ Մստեք, շատ ճիշտ ժամանակ եք եկել։ Պապ, բան աղել։ Չես տենում Հոպարս քեֆ չունի, ինչ ես անկապ բաներ հարցնում։ Ռոֆելո դե սուս մնա, կարող է պապանտենակ, պետ ինչ է ասում։ Մոսկվայի ընկերությունում, որտեղ մենք բաժնետերեր ենք,
խնդիրներ են առաջացել։ Խնդիրները վերջին շրջանում մեր ընտանիքի համար խիստ մոդայի կատարել։ Բայց այդ միակ ընկերություններ, որ հոպարը պարտքեր չեր թողել։ Որովհետև բացի մեզանից ուրիշ բաժնետերեր էլ կան, որոնցից մեկից հոպարը մեծ թվով գումար ա վերցրել ու մնացած պարտքերի նման չի վերադարձրել։ Ու հիմա պարտքատերը գլուխ ա բարձրացրել ու իրեն հասանելի գումարն ա պահանջում, բայց ոչ փողի տեսքով։ Բայց եթե ոչ փողի տեսքով, ուրեմն ընկերության բաժնետոմսերի 20%-ն ա ուզում։ Մալադեց, ու կարանք իմանաք ով այդ խելոքը։ Մեկն ա, ով իր հասանելիք գումարի դիմաց տրամաբանական պահանջ ա ներկայացնում։ Պապիշն ա տրամաբանական, ոնց կարող ա մենք մեր բաժնետոմսերից հրաժարվենք։ Աղբերս մի նեղվի, ով ասում հրաժարվում ենք, տենց բան չի կարա լինի։ Քո հասանելի բաժնետոմսերը ստիպված ես տալ հորդ պարտքի դիմաց։ Ոնց, հոպար ես ինչ ես ասում, հա՞, ես խի պետք եմ բաժնետոմսերից հրաժարվեմ ու տամ չգիտեմ ես իմ ում։ Պապ, սրան ուղիշ ձև հնարավոր չի լուծում տալ ես հարցին։ Ոչ, ուրիշ ձև, ուրիշ տարբերակ պետք ա գտնել, հոպար, ես զարմանում եմ։ Հոպար, զարմանում, դու ոնց է տենց հանգիստ ինձ ասում, որ ես իմ բաժնետոմսերից հրաժարվեմ։ Սենց ասած ուզում ես ինձ հանես ընկերությունից գցես դուրս, հա։ Ոչ, ֆելո, գույները մի խտացրու։ Գոր, ապեր, ես ինչ-որ գույն եմ խտացնում, հա, ես ինչ-որ սխալ բան եմ խոսում, գոր։ Չէ, ֆելո, բայց մի վրատոպ է, սպասի։ Ինչին սպասեմ, հա, հոպար, ուզում ա ինձ լրի բոմբ սարքի, ես մի ընկերությունից էլ ինձ ուզում հանի շպրտի դուս, որ գնամ գիշերները պահակ աշխատեմ, էտա ու ծածած հոպար։ Հրա ձենըդ, հորոտարածները հոպարի վզին մի փաթաթի, հետա մեզ սաղիս ես կեղտի մեջ գցել։ Ասեք թե գցել ա հոպար, ինչի հենց ես պետք է իմ բաժնից հրաժարվեմ։ Որովհետև հորդ պատճառով ենք ես պահին ասել։ Չեղավ հոպար, չեղավ, սենց արդար չի, իմը 20%-ն ա, քոն գորինը 50%, ինչի ձեր մասնաբաժնից չես հանում։ Արա, նոր չասեցի ինչի դու և ոչ թե մենք, դու քո հասանելիք բաժնետոմսերով կպակես հորդ պարտքերը տվյալ ընկերությունում, իսկ ես կմտածեմ, թե ոնց դուրս գաք ես ճահճի միջից, ինչ ճանապարով։ Ես փակ աչքերով իմ բաժնից չեմ հրաժարվի, հոպար, հույս չունենաք։ Արա, այդ տղա, քեզ ինչ ա թվում, ես հենց հաճույք եմ ստանում, ա, այդ քեզ ասելուց։ Ես կխոսամ պապուս հետ, պապուն լրիվ կպատմեմ, ու պապս ինչ խորուր տվեց, էդ էլ կանեմ, հոպար, նոր կմտածեմ անելիքս, ու քեզ տեղյակ կպահեմ։ Անխել գլակոտ, արա, ֆելո, սպասի։ Թող գնա։ Պապ, ինչ ես մտածում, հիմա իսկականից ուզում ես ֆելոն հրաժարվի, հա, իրա 20%-ից։ Ո՞նց ես մտածում։ Ես ու դու պիտի դուրս գնք մեր հասանելիք տոկոսից։ Ինչ ես հարցնում, որ… Իսկ են նոյը ինչը… Նրան տեսել ես։ Հա, բայց չեմ հասկանում ինչ ես հարցնում, այդ ապուշին ինչի հիշեցիր։
Ես չհիշեցի։ Քույրը դա հիշել։ Բայց մի րոպե, Սյուզին իմ հետ էր։ Խոսքը Բինայի մասին է։ Նա եկել էր համասարան ու հանդիպել էր տխմորի հետ։ Փոքր կասկած անգամ չունեմ, որ հերս նորից մանկատանն է եղել ու խոսացել է Մարիցա հետ։ Բայց չէ, նորից չեմ գա դուրդ, որ հերթական անգամ դուրս անես։ Ուրիշ տարբերակը մտածեմ, որ ես սրս կաս թույնի դեմ ուժը հակաթույնն է պետք։ Իսկ մորս հաշվ լուրջ կասկասներ ունեմ, ով գիտի մեր ես չել մերել, պրոստը որս համար կնոշ ներկայությունը մեր տան անվելորդը թվացել։ Ինձ երևի փողով առել, իսկ մորս չամպել։ Եմպես որ հայր իմ թանկալին, զավակներից հտ մեկը ուսերիտ վրայց իշավ։ Իզուր ես հետպես ասում նոյ, դու ինձ համար երբեք էլ բերդ չես եղել։ Ես միշտ էլ աշխատել եմ քեզ համար, որ դու ծախսես, չնեղվես, դու դար սովորում ես։ Իսկ դու ինչ արեցիր, գնացիր ու քեզ համար աշխատանք գտար, այդ փաստը ինձ մի փոքր նեղում է։ Շատ իզուր, ես արդեն մեծ տղան, փոխարենը ես քեզ պահեմ։ Ինչ պահում ես ինձ դու։ Բացի ջան, փողերը ծախսելու արդյունքը մի նեղ, ծախսողը գտնվել է։ Միջալուց ուրա չի երևում։ Մեր ես վերջի բախումից հետո փախե փախանում։ Բասա ամեն օր բախվենք։ Նոյ, ես էլի գնացել էի հիվանդանոց, են աղջկան տեսնելու։ Պաստորեն, սիրտը տան նկարագրելի ձևով կպել այդ աղջկան։ Հա, չեմ հերքի կպելը, քայլերս իրենք իրենց տանում են ինձ նրա մոտ։ Պապ, դու դա նորմալ ես համարում։ Հա, իսկ ինչ ալ նորմալ բան կա դրա մեջ, եթե ես ուզում եմ այդ աղջկան օգնել։ Ալ նորմալ դիտես ինչն է, որ դու գրեթե բոլոր աղջիկներին հարազատ աղջկապես սիրում ու ընդունում ես, բացի քո իսկական աղջկանից։ Ապրես նոյ։ Հիմա կասես, որ ասասներիս մեջ ճշմարտություն չկա։ Չէ, չեմ ասի։ Ճիշտ ես ասում, բայց ինչ անեմ։ Ինչ անեմ, եթե սիրտս ա նրանց ընտրում։ Ուրեմն սիրտը փոխելու ժամանակն ա։ Նո, ես շատ եմ ուզում Եվային ընդունել որպես իմ հարազատ աղջիկ, բայց չի ստացվում, չեմ կարողանում։ Նոյ, ես ուզում եմ, որ դու անպայման իմանաս։ Ես որոշել եմ, մի խոսքով Եվա պիտի արյան անալիս հանձնի։ Մեջդ նրա հաշվով դեռ կասկածներ կան։ Բայց սերիկը մոր դուրս եկար, պապաշա։
չգիտեմ, բայց զգում եմ, որ այդ անալիզը պիտի հանձնի նա, ու նա դա կանի։ Լավ, դա ուշացած ցանկություն է, դա պետք է լանել ժամանակին, նախքան նրան ես տուն բերելը, ես տանը գրանցելը, նրան հակու կապով ու տակու կանգնով ապահովելը։ Ապրես, նայ, ապրես, շարունակ իմ օգտին քվեարկել։ Հա, ճիշտ ես, գուցե էր ուշացած է, գուցե էր դրա կարիքը չկա, գուցե էր ապացուցվի, որ նա իսկապես իմ աղջիկն է, բայց արյան անալիզը պիտի հանձնի։ Լավ, արի, այդ ամեն ինչը դնենք մի կողմ, դու ո՞նց ես պատկերացնում, այդ առաջարկը ո՞նց ես նրան անելու, առանց էդ էլ ամբողջ օրը մեզ մեղադրում է նրանում, որ մենք չենք վստահում իրեն։ Չէի սպասում, որ մեր վերջի խոսակցունից հետո կզանգես։ Ես էլ չէի սպասում, բայց զանգեցի։ Երևի անցած անգամ շատ կոպիտ եղա, հա, էդդ։ Մի քիչ չէ, լավ էլ կոպիտ էր։ Ֆելեստան մտնոլորտիցը, դու էլ որ սրանց կողքին ապրեի, դու էլ կգժվեիր։ Սիրով չէ, ես ոչ գժվելու ցանկություն ունեմ, ոչ էլ դոձիկ ընտանիքումդ ապրելու ու գժվելու, հենց որ մոտիկանում ձեր շենքին արագացրա իջի նստի ավտո։ Բայց ուշոտ ավել։ Ալավ, արի առանց տնկտնկալու ու նվնվալու, հա։ Ամեն դեպքում, պա, մտածի, մտածի, թե ինչ հետևանքներ կարող ունենալ քո առաջարկը։ Մանավանդ, որ ես վախենում եմ մեր հիասթափությունը այնքան մեծ լինի, որ ինքներս մեզ չներենք այսքան ժամանակ խաբված լինելու համար։ Ես դուրս եմ գալիս։ Ժամին նայել ես։ Բայց դու չես պատկերացնում, թե ինչ լավ մաքուրոտ է այս ժամին, պապ։ Հետո մաքուրոտ շնչելու համար ժամը կարևոր չի։ Մանավանդ մեր քույրիկը գիշերային մարդա։ Ենթա տեքստերով կարաս էլ չխոսաս, Նոյ։ Ես թաքցնելու բան չունեմ, Ֆելոյի հետ եմ դուրս գալիս։ Ես ուսան է լկտիության աստիճանը զգացիր։ Նստի, նարի նստի հացը տավարտի, հետո էլ ասում ես դնաթեի առաջարկ միարը։ Ասում եմ, որտեղ քեզից շատ եմ վախենում, վախենում եմ, որ ես ամեն ինչը սուտ դուրս կգա ու ինքը մեզ հետ իրական ոչ մի կապ չի ունենա։ Լավ, արի նստի, ասում եմ, արի, ես վաղը անպայման կխոսեմ ու նա ուրիշ յոգի չի ունենա, անպայման այդ արյան անալիզը պիտի արվի։ Ես ձեր ծնդած գիտնականները տանը չէին, որտենց հանգիստ թարրար է կարվրներից։ Որտես զզվում եմ դրանցից։ Նա, պապ, այս որ մոտս ամալ սարան, մամայի ու գորի հոր աղջիկներ եկի։ Չի։ Մամ, այնքան համով երեխա էր։ Հա, բա որ ասում էի, գիտես էլ են ժամանակ, երբ իրանց տանը աշխատում էր, հենց մի փոքր բան էր լինում, Բինան ու Գոր ինձ պաշտպանում էին։ Ես զարմանում եմ, Նոյ ոնց է կարողանում իր ու այդ երեխու միջև սառնություն պահել, այնքան լավ երեխա է։ Դե Էլեն ջան, պարզ է, Նոյն հիմա շատ դժվար է, բայց ժամանակի հետ ես համոզված եմ, որ Նոյը Բինային որպես հարազատ քույր կընդունի։ Ախր, գիտես խնդիրը որն է, որ Նոյն էլ է Բինային շատ հավանում, ուղղակի չգիտես, պայտակրը չտեսնելիս աչքերը սկսում են փայլել, բայց հաջորդ վարկյանին դեմքին լրջություն ա տալիս, ասես ոչ մի կապ չունի։ Էլեն, բայց Բինան ո՞նց էր եկել։ Վարորդն էր բերել։ Վարորդը։
Հա, ուրեմն տնեցիք տեղյակ չեն նրա քայլին։ Դժվար։ Իսկ դու չփորձեցիր Բինայի հաշվով նոյի հետ խոսել։ Նա քեզ սիրում ա, միգուցե լսեր։ Դե ճանապարհին, երբ որ գնում էինք նոյի աշխատանքի համար, ճիշտ ասած փորձեցի խոսք բացել, բայց շատ կտրուկ ինձ ընդհատեց ու հասկացրեց, որ ուղղակի չշարունակեմ։ Ասում ես նոյի աշխատանքի ա ընդունվել։ Գեցե նոյա, այդ տարիքում քչերն են ուզում աշխատել։ Մամ ջան, նոյի ուզում ա ինքնուրույն լինի։ Ասում ա աշխատեմ, գումար վաստակեմ, որ հետագայում էլ կարողանամ ընտանիք կազմել։ Էլեն ջան, նոյի իսկապես շատ լավ տղա ա, փորձի նրա հետ երջանիկ լինել։ Աղջիկ, Ֆելոն այդ մի րոպեի ժամանակը չունի, Ֆելոյի համար էլ շատ հանգիստ է։ Ֆելո, ի՞նչ ա այդ կատարվում, այսօր ոնց որ դու չլինես, Իրանացի մոտքից հարձակվել ես վրես վայրին ու պես։ Աղջիկ, մի հատ նայ ուշադին այդ սովա, քեզ երջանկացնող Ֆելոնն ա, լսում ես, թողստեմ իմ բուն գործին կյանքս։ Ուղղակի մենակ մի ուղությամբ աշխատում, ուրիշ ոչ մի բանի մասին չես մտածում, մի հատ մտքովդ էլ չի անցնի, հալս հարցնես։ Աղջիկ, մեկն էլ լինի, այս տղու հալը հարցնի։ Քեզ ինչ ա եղել, որ եղելա ունենց ա եղել, որ այս տղան նորից քեզ ա հիշել, որովհետև այս տղու բարկության դեղատոմսը մենակ քո մոտ ա կյանքս, ու մենակ դու ես կարում այս տղուն ուրախացնես։ Եթե տենց ա, ինչի հետ ես չես ամուսնանում, ինչի կյանքդ ինձ հետ չես կապում։ Ես կպած մարդ ես մանգն, թե հետը սեր ես խաղում։ Մի այլ ձև զզվել եմ էտ իմ ընտանիքից, նրանցից ազատվելու տարբերակ եմ անգալիս։ Իմ հաշվին, հա։ Վերը դու ինձ հեշ չես սիրում, ոչ մի զգացմունք մեջ չկա։ Որ ինչ-որ բան չլներ, իմ ասդը քոտեղը Վարդուշը պարկած կլներ, ոչ թե դու։ Վարդուշն ով ա։ Ինչ իմանամ, մեկը կննել, բախոս մեկին չգտնեմ։ Ֆելո, մի րոպե վեր կաց։ Չէ, այդ մի րոպե Ֆելոյի համար լուրջ չի, թող անցնեմ իմ բուն գործին։ Մասին ասում էի։ Բայց ինչպես է։ Ձեզ զգում գերեզգուհի։ Չաղոն ասեց, որ այս ընթացքում իր կողքին է եղել։ Դե գիտեք, ձեր ընկերուհին հուսահատության մեջ էր, դե ես էլ ոնց կարող էի մենակ թողնել իրեն տենց հեռանալ։ Դե բայց ամեն դեպքում մարդիկ, երբ որ հուսահատության մեջ են լինում, ամեն բան կարող են անել։ Ինքը շատ էր ուզում իմանալ, որ դու արդեն լավ ես։ Ինչի՞։ Մենք նույնիսկ ծանոթ չենք։ Դե ես տեսա, որ դուք արդեն լավ եք, կարող եմ գնալ։ Բայց դու խոսք ես տվել, գալու ես, չէ՞։ Հո, անպատճառ։ Իսկ դուք ո՞վ եք։ Ո՞վ ես։ Դե մասնագիտությամբ ո՞վ եք, ի՞նչ եք անում այստեղ։ Մասնագիտությամբ մարդկանց եմ օգնում, իմ օգնությունն եմ առաջարկում։ Այ օրինակ ձեր ընկերուհու նման հուսահատ մարդկանց օգնում եմ, իրենց կողքին եմ լինում։ Տենց։ Մի խոսքով, մարդիկ, երբ որ տենց վատ վիճակի մեջ են լինում, իրենց խոքին ինձ են հանձնում, սիրտն են տալի ինձ, տենց։ Մի խոսքով, ես գնամ, բայց հյուր գալու մտադրությամբ։ Ես կճանապարհեմ։ Ձեզ քաջ առողջություն,
երկար տարիների կյանք, բայց եթե ձեր հոգում ասելիք լինի, անպայման առանց ապաղելու, դիմեք ինձ, ես իմ տվյալները կթողնեմ ձեր ընկերուհու մոտ, հրաշագեղ ընկերուհու։ Հաճույքություն։ Շնորհակալ եմ։ Հեսա կգամ։ Ինչքան կուզեի, որ մեզնից գոնե չաղոս գտներ իր կեսին ու կարողանար երջանիկ լինել։ Չեմ կարա բժիշկ։ Դու կարող ունաս, եթե ծանկանաս, եթե չլարու ես, ու մտածաս, որ մի քանի վարկյան հետո հրաժեշտ ես տալու այս այլակին։ Ստյոպա Սարգսիսիչ, դու կարող ես դա անել։ Ստյոպ ջան, բալես, մի հատ հավաքիք ես, դու կարող ես, դու ուժեղ ես, կյանքը դեռ առջևում ա, ուժդ հավաքի ու վեր կաց այս այլակից, վայլի կյանքը։ Բայց Ջորջիկը Սոպիկին կսում ա։ Շատ լավ է, հիմա մյուսն եմ փորձում։ Լավ է, նա կանգնում ենք։ Կարող ենք կայլել պշիշկ։ Եթե կայլելու չլինեիր, առաջվա նման մարմին տել անշարժ կլիներ, հիմա ձերքերը չարժում ես, դրեմ ոտքերդ էլ կկարող անաս, փորձիր, վերկաց, ահա։ Տանի, այդպես, ահա, ապրես, Ստոպջան, Ստոպս կանգնեց, բժիշյան, Աստծո հրաշքով տղես ոտքի կայնավ, նա քայլի նորից, սկզբնական ժամանակաշրջանում, հայտի օգնության, այնուհետև դար գցի, կարևորում է, որ կքայլի, հապա փորձենք, ահա, դարից, Փառք Աստծո, շատ ուրախ եմ քո մարսյակ, ախպես էդ ինչ դեմքի արտահայտությունը, չես ուրախանում, որ արդեն կայլելու եմ։ Եթե կաննես, ես էլ չեմ կանեքսեմ։ Այն լավ էլի, դու մենակ քո մասին ես, չեմ մտացում։ Ուրախ եմ, բայց քեզ պետք չեմ գա։ Ջորջիկ ջան, դու ինձ այլ պետք ես, քշելը չի լինի, մի ուրիշ բան կմտածենք, սենց ավել լավը։
Դույն, հյուրեր ընդունում ես։ Դու իմ հյուրը չես։ Օգնելու բանկը։ Մազես կկապես։ Հասկացա, լավ, հասկացա։ Չես հիշում, անցած անգամ ես քո մազերը կապել եմ։ Հիշեցիր։ Սենց, սենց, բինուր։ Ահ։ Ոյ, ոյ, կնելես, կնելես։ Վերջացեցի։ Բինգալը նայս ես լավա։ Հա, լավա, մերսի։ Բին, լսել եմ, երեք համարսարան ես գնացել, հա։ Հապանա, հասեմ։ Բին, ես քեզ վատ աղբեր եմ։ Չէ, գոր։ Այդ դեպքում ինչի ես բանոր աղբեր փնտրում։ Դե ուզում էի նույն տեսնել, որովհետև իմացել եմ ինքն էլ այմ աղբերը։ Բինուլ, ինքը քո աղբերը չի, այդ միտքը գլխիցդ հանում ես։ Գոր, նոյի վատը չի։ Նոյի պատվին կանգնողունը քիչ էին, հիմա էլ դու։ Ես իրա հետ ուզում եմ ընկերություն անեմ, նենց լավ կներ, որ դու էլ անեիր։ Բին, նոյը ինձ մի այլ ձև դուր չի գալիս, ու դուր չի գալիս այն, որ դու ուզում ես իր հետ մտերմանաս։ Բայց ինչի, գոր, հա մեկ գիտես, ես իրա ընկերուհու հետ ծանոթացա, անունը Էլեն էր, գիտես այնքան լավ աղջիկ էր։ Հավանեցիր Էլենին։ Հա, շատ, դու էլ ես իրեն ճանաչում։ Հա, ինքը մեր կուրսից է, համ էլ դու իրա մամային ճանաչում ես, տիկին Անահիտի աղջիկն է, որ մեր տանն էր աշխատում։ Հա, ճիշտ է, նոր հիշեցի, ես իրա մի անգամ մեր տանը տեսել եմ։ Բինուլ, նոյն իրան որպես ով ներգրացրեց քեզ։ Որպես իրա ընկերուհի։ Ու ինքը քեզ շատ դուր եկավ։ Բինա, դե լավ, մաման կանչում է։ Բինուլ, ինչ գոր։ Կուզեիր, որ մերի փոխարեն Էլենը լիներ։